Մարդ ձեզ եղ պայրակ կուրեր, ասված որսնի բոլորիս, ասում են, որ ամեն բան քաշող ուժ ունի, ձգողական ուժ ունի, էլի քաշող ուժ ունի, ասենք, մարդիկ սիրարվում են, և այդ սերը քաշող ուժ ունի, երկու անձի իրար միաբանելու, ամեն բան քաշող ուժ ունի, մեզ են մի քաշող ուժ կա, որ այստեղ վերում է, մի քաշող ուժ կա, էլի, գերբնական ուժա, բնական ուժա, աստվածային զորություն ասենք, աստվածային սեր ասենք, ոնց ասենք, չգիտեմ, բայց մեզ քաշող ուժ կա, որ քաշում բերում այստեղ։ Եվ ի վերջո մի օր էլ պետք է մեզի վեր քաշի։ Վեր պետք է քաշի մեզի, և աչ գոցել բանալու պես, ոնց որ Վարդան եղբայրս կարդաց, աչ գոցել բանալու պես, վեր պետք է առնվենք, չգիտենք ոնց առնելու, բայց գիտենք, որ լավ է լինելու։ Երբեմն ավատացյալներս կամ վախենում ենք, ասում ենք ոնց կլինի, ինչ կլինի, դե մինչև այսօր, եթե Աստված ամեն բան բարի գործակից արե, մնացածը չի անի, պետք է անի, բարի գործակից պետք է անի, և մեզի այդ քաշող ուժը, այդ Քրիստոսի սիրո զորությունը իրենները պետք է վեր առնի։ Եվ ասպատակելով իր ժողովուրդը պետք է հավաքի, պետք է հավաքի։ Ես խոսք եմ տվել, որ Հովհաննես ավետարանից մի քանի համար կարծեմ խոսանք սրանց մասին։ Շատ ճանաչված, շատ հայտնի, բոլորի ծանոթ, շատ անգամ խոսացված, սկզբեն էր բանը, ու բանը Աստծո քով էր, և բանը Աստված էր։ Անիկա սկիզբեն Աստծո քով էր, ամեն բան անով եղավ, առանց անոր բան մեջ եղավ, ինչ որ եղավ։ Կյանքը անով էր, և կյանքը մարդկանց լույսն էր, և լույսը խավարի մեջ կլուսավորեր, ու խավարը Անիկա չճանչեցավ։ Ընդամենը 5-ատ համար է գրված, բայց մի քանի մասի է բաժանվում այս համարները, և շատ խորը բաներ կա գրված այստեղ։ Եվ սրա մասին շատ է խոսացել, եղբայրս էլ Աստծո սիրո քարոզների շարքի մեջ որոշ բաներ խոսաց սրա մասին, Քրիստոսի Աստվածության կամ Քրիստոսի Աստված լինելու մեկության մասին խոսաց, և տեսնում ենք, որ կարևոր բաներ կա, էլի մեզ, երբեմն հիշենք, էլի նորից կրկնում ենք, բայց ամեն անգամ նույն բանը չենք կրկնում, այդ մեր իմ ասածի վրա փորձում ենք ավելացնենք, էլ ավելի բացատրելի լինի։ Բաներ կա, որ ավետարանի մեջ երբեմն հասկանում ես, բայց իրար մեկնաբանելը, բացատրելը շատ դժվարանում է։ Օրինակ, ովքեր որ գրքեր են գրում, իրանք շատ զորավոր միտք ունեն, որ կարողանում են շարադրել է, գրել էլի, շատ դժվար է։ Իմ ասենք, ես գրելու կոմից գրեմ, որ հիշեմ բան չուն, ես ուղղակի նախավերնագրեր դնելով եմ հիշում, ինչ պիտի խոսամ, չեմ կարողամ գրեմ, բայց այդ տարիքի հետ է կապված, մեզ ասա, կարող է չհիշեմ, սկսեմ գրել, բայց ուզում ասեմ, շատ դժվար բան է դա, շատ դժվար է։ Ուրեմն, սկզբեն էր բանը, մենք գիտենք բանը, խոսքն է, հունարենով գիտենք լոգոս, բառն է, լոգոս, բայց եբրայերենով ինքը wisdom of God-ը գրված, Աստծո իմաստությունը, ուրեմն սկզբից էր իմաստությունը, կամ լոգոս իմաստականությունը, բանականությունը, միտքը, խոսք ասած այսպես պարզ խոսքի մասին չի, որ խոսում ենք մենք հիմա, սկզբից էր ուրեմն իմաստությունը, սկզբից էր իմաստությունը, և այդ իմաստությունը Աստծո մոտ էր, ու այդ իմաստությունը ինքը Աստված էր։ Հիմա սկզբից էր բանը, խոսքը, խոսքը անձնավորությունը, խոսք ուղղակի խոսք չի, բայց այս մեկ բառի մեջ, այդ խոսք լոգոսի մեջ, շատ ընդարձակ ինքը մեկնաբանությունը, շատ ընդարձակ, շատ, ինչա դա նշանակում։
հիմա Հովանո ավետարանը նախ այս գնոստիկների աղանդը կար, դա էլ խանգարող մի բան էր, որ այսպես գրեց, բայց նաև ինքը այս ասելով հենց սկզբից դրեց Քրիստոսի աստվածությունը եւ երրորդության մեկությանը, ճշմարտությունը։ Ես մի բան ասեմ ձեզ։ Ով ուզում է քարոզին, ճեղինակային մարդ ուզում է լինի, ուզում է Աստծո կողմից եկածած մեկը լինի, առանց երրորդության, վարդապետության, ճշմարտության մարդու եւ Աստու միջև հաղորդակցություն չկա։ Առանց երրորդության, ճշմարտության մարդ եւ Աստված կոմունիկացիա չկա։ Աստված ոչ մեկի չի ճանաչում։ Եթե մեկը աստվածային երրորդությունը չի ընդունում, եթե մեկը որդին չի ընդունում, եթե մեկը Սուրբ Հոգին չի ընդունում, ինքը ոչ կարող օրը մոտենա։ Եվ Եհովայի վկաները որդին որպես աստված չեն ընդունում, Սուրբ Հոգին որպես զորություն են ընդունում, եւ Եհովային են ընդունում, բայց ո՞վ է Եհովան ձեր համար։ Ախր Եհովան ինքը ձեր Իսուս Քրիստոս ինքն է։ Ինքն է։ Եվ սկզբից էր խոսքը, սկզբից էր իմաստությունը։ Այստեղ գրված Հովանու ավետարանի մեջ, որ գրված է, եւ գրված է ծննդոց մեկի մեջ, սկզբին Աստված երկիրն ու երկիրը ստեղծեց։ Հովանու ավետարանի գրվածը ծննդոց գրվածից առաջ է։ Հասկանում եք։ Հովանու ավետարանը ինչ որ գրում է, բացադրում է, ծննդոց մեկի մեկից մեջ գրվածից ավելի առաջ է։ Այստեղ ստեղծագործության մասին չի խոսում առաջի համարը։ Քրիստոսի եւ Հոր աստվածության մեկության մասին է խոսում։ Հովանես եղբայրը բավականին խոսած բացատրեց նրա մասին։ Եվ հավատացյալներ կան, որոնք գայթակղվում են, ասում են՝ դուք ո՞նց եք ասում Աստված երրադեմ Աստված մեկության մեջ։ Իրանք հասկանում են մեկ գումարած մեկ գումարած մեկ լինում է 3, մենք ասում ենք չէ, մեկ անգամ մեկ անգամ մեկ հավասար է 1։ So այս դեպքում Աստված երրորդություն է, բայց մեկ Աստվածության մեջ։ Եվ այս բանը չհասկանալու պատճառով վարդապետական խնդիրներ է առաջանում եւ մարդիկ ասում են, որ տես Գործ քարակերոսի մեջ գրված է, որ եւ շատերը Հիսուսի անունով մկրտվեցին, ուրեմն հայր այլևս պետք չի։ Բա խելացի հոգեվորը, որ 45 տարի էլ հելա հոգեվորը, այտենց բան կասի, հա, բայց քան կարդալուց հետո մարդը դեբիլ մնա, հա, հլե հետն քարոզի չլինի ու հետն սխալ բաներ սովորացնի, հորը անունը պետք չի այլևս, ան պետք է լինի որդի անունով։ Բայց Մատթեոս ավետարանի մեջ գրված է, որ գնացեք եւ մկրտեցեք անվամբոր եւ որդվո, Հիսուսի ասածը սխալ է անում մարդը եւ այլն, եւ այլն։ Ուրեմն շատ դժվար բան է երրորդության վարդապետությունը եւ մեկությունը բացատրելը, եւ շատ դժվար է նաեւ ընկալելը։ Դա կարծված է հավատացյալի, ինչքան ինքը սերտում է, պրպտում է, այդքան Սուրբ Հոգին իրան կբացատրի։ Ուրեմն սկզբից էր իմաստությունը, սկզբից էր իմաստությունը, եւ իմաստությունը Աստծո քով էր, քով էր, որտեղ էր քով։ Այստեղ էր, այնտեղ էր, քովն էր, որտեղ շատերը քով են հասկանում։ Եվ այդ իմաստությունը Աստված էր։ Ուրեմն Աստված կարող է մարմնով հայտնվել։ Եվ Աստված ապացուցեց։ Հայտնապես մեծ է Աստված պաշտության խորհուրդը, Աստված մարմնով հայտնվեց։ Բայց Աստված նաև իր պատկերի ու իր նմանությամբ ստեղծեց մարդը։ Եվ նրա ռնգուկներին, այսինքն քսին, կենթանության շուշ փչեց եւ մարդ եղավ կենթանի անձ, living soul, մարդ եղավ կենթանի անձ, Աստված կյանք տվեց, Աստված շուշ տվեց մարդուն, եւ ամեն բան այս տիեզերքի մեջ ինքը շարժող ուժ ունի, հունարանով գրած է էներգիոմ, Աստված էներգիա դրեց, Աստված այս տիեզերքը, որ ստեղծեց,
այս ամեն ինչ, այս զարդարանքները, այս բոլորը, Աստված այս ամեն ինչը իր մեջ ուներ, իր մեջ էր։ Պատահական մի ամիտ ոչ մի բան չի եղել։ Աստված ամեն բան գծագրեց, նախասահմանեց եւ այս ամեն ինչը կյանքի բերեց եւ Աստված կյանք դրեց տիեզերքի մեջ, օրենքներ դրեց տիեզերքի մեջ, կանոն դրեց տիեզերքի մեջ, ծրագիր ուներ Աստված եւ Աստված կյանք բերեց երկիր մոլորակի վրա եւ ասեց իմ պատկերով իմ նույնությամբ մարդ ստեղծեմ։ Եվ Աստված ստեղծեց մարդուն եւ Աստծո ուրախությունը ասում է մարդկանց որդիների հետ է, եւ Աստված ծրագիր ուներ, Աստված իր եկեղեցին տեսավ եւ այլն, սրա մասին հիմա կխոսանք մի քիչ հետո, եւ մենք տեսանք, որ Աստված այսպես արեց։ Ուրեմն հայրը նախասահմանեց, որդին այդ նախասահմանությունը գործադրեց, Սուրբ Հոգին եկավ, ավարտեց եւ մեր մեջ էլ ավարտեց։ Փրկագործությունը տեղի ունեցավ։ Մի հատ համար կա գրված, այս համարը շատ խորը համար է, շատ հետաքրքիր համար է, Պետրոս Առաքյալն է գրում, առաջի Պետրոսն է, գրված առաջի գլուխ 18-21 համարները կարդամ ձեզ, տեսեք ինչ է գրված։ Եվ զարմանալի է, թե Պետրոսը, որը ձկնորս մարդ էր, աստվածաբան չէր, ոնց հասկացավ Սուրբ Հոգին, ոնց իրեն հավասարեց։ Խոսում է հրեաներին եւ ասում է, որ ասենք, եթե հայ կոչենք զանիկա, որ առանց աչարության գդատի ամեն մեկի գործերի հայմատ, ուրեմն ձեր պանդխտության ժամանակը վախով անցկացրեք, գիտնալով, որ դուք ոչ թե ապականացու արծաթով կամ ոսկեով փրկվեցաք, որ ձեր հայրից ստացաք անուղիղ ճանապարհներով, ապա Քրիստոսի պատվական արյունովը, որպես թե անբիծ եւ անարատ գառիմը, 20 համարն այն իմ ասածս, ուզածս, որ ճանչեցված էր Քրիստոս որպես Աստծո գառը, ճանչեցված էր աշխարհի սկիզբեն առաջ, ու վերջին ատենը հայտնվեցավ ձեզի համար։ Ուրեմն աշխարհի սկիզբեն առաջ, ուրեմն շատ վաղուց էր այս ամեն ինչ, այս ծրագիրը, բայց հենց սա է Աստծո փառքը, մեծությունը, որ անհասկանալի է, եւ Պողոս Առաքյալը ասում է, ով Աստծո իմաստության եւ գիտության խորընկություն։ Այսինքն մարդ առաքյալ մարդը, որ այդքան գիտեր, այդքան հասկանում էր ու այդքան Սուրբ Հոգի տվեց իրան, շփոթվել է այդ մարդը։ Պողոս Առաքյալը ասում է, «Իս ի՞նչ է մարդ, իս ի՞նչ իմաստություն է, իս ի՞նչ գիտություն է, իս ի՞նչ խորընկություն է, ով կարա հասկանա, ով կարա քննի նրա ճամփաները, դադաստանները, ով կարա նրա այդ խորտակից լինել, ով կարող առաջվանից մի բան տվել իրան, որ փոխարեն իրան տրվի»։ Զարմանալի էր էլի ամեն ինչը, զարմանալի էր, եւ միչեւ հիմա զարմանալի, միչեւ հիմա զարմանալի, եւ Աստված ինչ հրաշք Աստված է, ինչ սքանչելի Աստված է, ինչ մեծ է այս Աստված, ինչ փառքի Տեր այս Աստված, ով այս Աստված, ով այս Աստված։ Եվ մենք այս կոմենկում չպետք է փնտրենք, եւ Հիսուս ասեց, ինձ տեսակ Հայրը տեսակ, ինձ տեսակ Աստված տեսակ, ինձ տեսակ դուք երրորդությունը տեսակ, ես Հայրը Սուրբ Հոգին մեկ ենք։ Պատկերացրեք, որ սա ամբողջ տիեզերքն է, ըստ Աստծո խոսքի 3 մասի է բաժանվում, առաջի երկինք, երկրորդ երկինք, երրորդ երկինք, ըստ Աստծո խոսքի։ Հիմա մենք էստեղ ենք, առաջի երկինքն է, որտեղ որ ապրում ենք երկրի վրա, երկրորդ երկինքը, երրորդ երկինքը մենք հասկանում ենք, որտեղ որ Քրիստոսով ննջեցյալներն են գնում։ Այս ամեն ինչը Աստված է ստեղծել, ամեն ինչը, եւ իր տիեզերքի զարդերով։ Երկիր մոլորակ ունի 7 երկիրը, որտեղ որ մենք ապրում ենք, մեր համաստեղությունը կոչվում է Milky Way, ծիլկաթին, 7 մոլորակ ունի։ Այս մեր համաստեղությունը մի հատ պտույտ տալու համար, որպեսզի մի հատ պտույտ կատարվի, պետք է 100,000 լուսնային տարի։ 200 մայլով, եթե մենք գնանք,
2 միլիոն լուսնային տարում 1 պտույտ կկատարենք մենակ այստեղ։ Սա տիեզերքի մեջ այսպեսի մի հատ կետ է։ Այստեղ, այսենք մենք։ Արևը, լուսինը եւ իր մոլորակները։ Դուք պատկերացնում եք այս ամեն ինչը։ Թվային բաներով ուրա։ Կարողանում եք հասկանալ սա։ Բայց ես ձեզ ասեմ, այս բանը գոյություն չուներ, բայց Աստված կար։ Բա որտեղ Աստծո նստավայրը։ Դրախտը ստեղծվեց նրա համար, որովհետև այստեղից պետք է տեղափոխվեին։ Բոլորը պատկերացնում են շատերը, Աստված ամբողջանում է, պարփակվում է այս տիեզերքի մեջ, ոչ սիրելիներս, այս բոլորը պարփակվում է Քրիստոսի մեջ։ Հիմա կարողանում եք հասկանալ ով է Աստված, չէ՞ կարա։ Ո՞նց բացատրեմ, ո՞նց էս 200 գրամանոց ուղեղով։ Ո՞նց բացատրեմ ես էսի, որ հասկանանք։ Հիմա գրված է, ինչ որ եղավ, անով եղավ, առանց անոր մի բան չեղավ, ինչ որ եղավ, այս ամեն ինչը, բոլորը, որ կա ստեղծված է, բիլիոնավոր համաստեղություններ կան։ Եվ ես ձեզ ասեմ, այս ամբողջ տիեզերքի կենտրոնը ու գործելակերպը ու Աստծո սերը երկիր մոլորակի վրա քո հետ է, քեզ հետ է։ Այս ամեն ինչը պատտվում է այս երկիր մոլորակի համար, որպեսզի կյանքը ապահովի։ Արևը, լուսինը, բոլոր աստղերը եւ այլն։ Ամբողջ էս ամբողջ։ Պարապտերը չի ստեղծել Աստված։ Այս ամեն ինչը պատտվում է, եւ Դավիթ զարմանում էր, ասում էր. Երկինքն ամեմ քո փառքն եմ տեսնում եւ երկրի վրա ձեռքերիդ գործը։ Այս ինչ արարիչ ստեղծող, ճարտարապետ, իմաստուն, գիտուն, ինչ ասենք Աստծո անձի վրայով, ո՞նց ավելի բարձրացնենք, ո՞նց ավելի փառավորենք, շատ տեղ կա, հավիտյան տեղ կա, բայց չկա այդ բառերը, որ օգտագործենք, չկա, չունի մարդը այդ բանականությունը, որպեսզի կարողար, որ անհասկանալի է սա, բայց մենակ մի բան գիտենք, ամեն փառք մենակ քեզ ավայել։ Այս ամեն ինչ Աստված ստեղծեց եւ այստեղ երկիր մոլորակ։ Հիմա հայրը որդին եւ Սուրբ Հոգին մեկ են։ Թիվ դնեն էր ասխար, մեկ, մեկ են։ Եվ Աստված որոշեց այս տիեզերքը ստեղծի, նախասահմանեց։ Եվ որոշեց այս գալակտիկաները ստեղծի, այս մոլորակները ստեղծի, այս ամեն գեղեցկություն Աստված նախասահմանեց, որ ստեղծի։ Եվ Հիսուս ասում է, այն ատեն ես հորը մոտ ճարտարապետ էի, այսինքն ստեղծագործող էի։ Աստված երբեք սատանա չի ստեղծել։ Աստված երբեք դժող չի ստեղծել։ Այդ բոլոր բաները, որ կա, ինչ որ ստեղծվել է, Աստված իր նախասահմանության մեջ տեսավ։ Աստված սատանա չստեղծեց, Աստված հրեշտակապետ էր ստեղծել։ Բայց քանի որ Աստված այս տիեզերքի մեջ դրեց կամքը, շարժող օրգանիզմի կամքը, ընտրությունը, ամեն մեկը իր ընտրությունն իր կամք ունեցավ, իր ազատությունն ունեցավ, իր որոշում ունեցավ, ինքը ընտրեց իր կյանքի ճամփաները։ Ես սատանան էլ մի օր իր մտքի մեջ հասկացրեց, որ վեր ելնեմ, իմ աթորս բարձյալի աթորին հավասար դնեմ, որպես Աստված պաշտվեմ, եւ բռնվեց ու ընկավ, բայց Աստված չէր ստեղծել իրան, որպեսզի ինքը դրան հափշտակվեր, բայց քանի որ ինքը կամք ուներ, ազատ կամք ուներ որոշելու, այդ որոշումը իր մեջ կայացրեց եւ ընկավ սխալի մեղքի մեջ եւ իր հետ միասին էլ բոլոր շատ հրեշտակներ բյուրոց։ Հիմա մարդը ընկավ մեղքի մեջ, Հիսուս Քրիստոս նախքան էս ամեն ինչը ստեղծելը, ինքը տեսավ, որ մարդը ընկավ, բայց ինչ պետք է անի, իր ուրախությունը մարդկանց որդիների հետ է, մարդուն ազատությունն է պետք, ինքը հանձն առավ դառնալու այն մորթվող գառնուկը, որ աշխարհ պետք է գար մեղավորի համար մորթվելու, եւ ինքը դարձավ վերջին Ադամը, այսինքն նոր սերունդի
ստեղծող արարիչը Իրանից պիտի ծնվեին մարդկությունը։ Իրանից պիտի ծնվեին մարդիկ, եւ հավատացյալ պետք է դառնային, եւ իր եկեղեցին պետք է դառնային, իր մարմինը պետք է դառնային, եւ իրեն մեկ պետք է դառնային։ Եւ Հիսուս տեսավ Ադամի ինքնելը, անհրաժեշտություն եղավ Ադամի սերունդին փրկելու, եւ ով այդ գործը պետք է աներ, եւ աստվածային երրորդության մեջ երկրորդ անձը, որ չեն կարող ասենք երկրորդ կամ առաջին կամ վերջին, որտեղ չկա տարբերություն, այսպես ասենք, հանձ առավ Հիսուս Քրիստոս անունով հայտնվել էս աշխարի մեջ եւ մարդուն փրկելու։ Բա որտեղ է Հիսուս? Հորը հետ մեկ էր։ Հիսուս ստեղծեց էս ամեն ինչը։ Հիսուս չուզեց իր ստեղծագործությունը փչանա։ Հիսուս չստեղծեց, որ իր ստեղծագործությունը իրենից հափշտակեն տանեն։ Աստված չի կորցնում, մեկը չի կարող Աստծուց հափշտակել։ Ինչ որ եղել է ժամանակավոր է։ Ժամանակավոր է։ Հիմա մենք հավատում ենք, որ հափշտակություն պետք է լինի, չէ՞։ Դա արդեն եղել է Հիսուս Աստծո համար։ Մեզ համար չի եղել, որտեղ մենք ժամանակի մեջ ենք։ Աստված ժամանակի մեջ չի, մեզ համար կա անցյալ, ներկա եւ ապագա։ Իսկ հավիտենության մեջ այդ բանը չկա, հավիտենության մեջ գրված է բնագրի մեջ infinite state, դա նշանակում է, որ մեզ համար գոյություն ունի ժամանակ, անցյալ, ներկա, ապագա, իսկ սա կոչվում է ոչ կա սկիզբ, ոչ վերջ, կլորակ է, չունի սկիզբ եւ վերջ, չես կարող սկիզբ դնել եւ վերջ դնել, նա այդպես պտտվում է, հավիտենական է, չի մտնում ոչ մի ժամանակի չափման մեջ, չեն կարող անել այդպես։ Ուրեմն, երրորդությունը երկրի եւ երկնքի միջեւ կապող օղակն է։ Մեկը չի կարող գալ հորքով, եթե ոչ իզմով, օղակը հորը միանալու Քրիստոս ինքն է։ Հայր եւ որդին այսպես են, մեկ են, անբաժան են, չես կարող բաժանել։ Առանց Հիսուսի մեկը չի կարող մոտենալ հորը, շրջանցել, չկա տես բան։ Ուրեմն հասկանում ենք, որ բոլոր կրոնները, որոնք որ գոյություն ունեն, որոնք Աստված են կանչում, բայց չունեն Քրիստոսը, իզուր տեղն են վազում կամ հետևում։ Առանց Քրիստոսի անհնարին է։ Այս ամբողջ տիեզերքը, ամբողջ այս ամեն ինչը, ինչ որ Աստված ստեղծեց, ասում է, իմ որդու, իր որդու համար ստեղծեց։ Ինչ որ հայրը ունի, ասում է, ես որ ունի, իմս է, ինչ որ ես ունեմ, ձերն է։ Նայքը կարդամ Կողոսացիս թուղթը եւ տեսնենք Կողոսացիս թղթի մեջ ինչ կա գրված։ Առաջի գլուխը Վասնզի ամեն բան, Վասնզի անով ամեն բան ստեղծվեցավ, ամեն բան, ինչ որ երկինքն է, ինչ որ երկրի վրա կա, անոնք որ կերևնան, որ տեսնում ենք, եւ անոնք որ չեն երևնան, թե աթոռներ, թե տերություններ, թե պետություններ, թե իշխանություններ, բոլոր բաները անով ու անոր համար ստեղծվեցան, բայց անիկա ամեն բանից առաջ էր, եւ ամեն բան անով հաստատ կմնա, չի կարա փոխվի, ամեն բան անով հաստատ կմնա, որովհետեւ առանց Աստծո գիտության այս տիեզերքի մեջ, այս երկրի վրա մեկը չի կարող Աստծո կամքին հակառակ բաներ անել, չի կարող, անհնարին բան է, միգուցե անում են այսօր, բայց վախճանը ինչ է լինելու, Աստված հաղթական պիտի դուրս գա, ամեն տեղ, ամեն ժամանակ Աստված չի պարտվում, Աստված պարտություն չգիտի ինչ է, Աստծո Աստծո էության մեջ պարտություն չկա, Աստված արդար է, Աստված սուրբ է, Աստված բարի է, Աստված նախանձավոր է, իմացաք, եւ Աստված չունի այդ բանը, պարտությունը, եւ ինչ որ եղավ անով, ամեն բան իրանով է, որ հաստատ կմնա, այսօր եթե երկիրը պտտվում է եւ իր պտույտը չի արագացնում, չի կամացացնում, ուրեմն նշանակում է, որ Քրիստոսով է, որ այս ամեն ինչ հաստատ կմնա,
Եթե արևը մի քիչ տակածնի, դառնա 130, քեղտում ենք մենք։ Հազարավոր մարդիկ կմեռնեն, բայց չի կարող, որտեղ ամեն բան Քրիստոսով հաստատ կմնա։ Աստվածը իշխում է տիեզերքի վրա եւ կառավարում։ Ինքը կանոն ու օրենք ա դրել, եւ այդ կանոններն ու օրենքները չեն կարող խախտվել։ Ամեն բան, եւ նույնիսկ մեր կյանքում։ Ուրեմն ասում եմ, որ 19-ը համարը Վասնզի հայրը հաճեցավ, որ Աստվածության բոլոր լեցունությունը անոր մեջ բնակվի։ Վասնզի մարմնապես անոր մեջ կբնակվի Աստվածության բոլոր լեցունությունը։ Եվ դուք էլ անով լեցված եք։ Ո՞վ է Քրիստոս, Աստված է։ Ո՞վ ստեղծեց այս ամեն ինչը, Քրիստոս ստեղծեց։ Քրիստոս Աստծո իմաստությունն էր, եւ Քրիստոս Աստծո մեջ էր, Հայրը Որդի Սուրբ Օգի մեջ էր։ Ես հորը ծոցնեի եւ հորից ելավ ու եկավ։ Մեկը երբեք չի տեսա Աստված, բացի միայն Որդին։ Եվ Որդին է, որ կարող է պատմել հորը մասին։ Եվ ասեցին աշակերտները, որ վարդապետ ցույց տուր մեզի Հայրը, կարծես թե մտա ասել, այն այն դեր մեկ է ճուա։ Մի ամիտ էին էլի, գեղասի, մի ամիտ, անգրագետ։ Եվ ինձ ասեց, ես քան ժամանակ ձեր հետ եմ, չեք հասկանում։ Ես ու Հայրը մեկ եք, ինձի տեսակ, Հայրը տեսակ։ Բայց ես ցավը տանեմ, 4-3 օրը մեռելինով կարա ողջ կենտարածնի, եթե ինքը Աստված չլինի։ Դուք չեք հասկանում այս բաները, բայց 5000 հոգու որ կերակրեցի, 2-ած ձուկեր ու 3-ած չորացած հաց, բայց չեք հասկանում, որ եթե ես Աստված չլինեմ, ո՞ս կարամ ես հրաշք կնանեմ։ Բայց կանայի հարսանիքի գինի, որ ջուրը գինի դարձավ, չեք հասկանում դուք։ Բայց մյուսը, բայց մյուսը, ո՞վ էր տեսել բորոտը բուժվի։ Բորոտը բուժվեց, հասկացան, որ Աստված իրենց մեջ է, ասես գնա քեզ քանանային ծուստուր, որ քանան հասկանա, Տերը իրենց մեջ գործում է, Տերը այստեղ է, այդ էլ չհասկացան, չհասկացան, եւ Հիսուս անձին, որ նայում են Եսայի լավա գրվածը, անիկա վայելչություն չուներ, որպես իրեն ախորժեի։ Բայց ո՞նց եք Հիսուսին պատկերացնում, ո՞նց եք պատկերացնում, ի՞նչ վայելչություն, այսինքն պատկերացնում էին, որ Հիսուս երևի թագավորական հագնված, շքախմբով սպիտակ ձի վրա, մեկն էլ հետևից սենց հովաստում այդ շոգին Հիսուսին, եւ ծառաները սենց գալիս էին, եւ իրանք ասել, օ՜, մեր Մեսիան եկավ, այդպես չեղավ, այդպես չեղավ, վերեստին ծնունդ էր պետք, վերջին Ադամն էր պետք, պետք էր այս զոհը, որ Աստծո առջև ընդունելի լինի։ Իրանք չհասկացան, իրանք չտեսան այս զոհերը ուր ա տանում, ի վերջո գալու է Մեսիան, որ մեզի համար իր անձը պատարակելով մեզ պետք է փրկի ու սրբի, եւ մեզ պետք է տանի մեր հոր մոտ։ Չհասկացան իրանք, չտեսան, կուրացան, բռնվեցին եւ սխալվեցին, սխալվեցին։ Բայց Աստված արեց, Աստված արեց եւ Աստված նախասահմանեց, եւ ահա Աստծո սերը, Աստված ինչ արեց։ Ինչ արեց։ Պատկերացնում եք, հավիտենական դարեր առաջ, եւ որ Աստված նախասահմանեց այս ամեն ինչը, Քրիստոս որպես մորթված գառնուկ իր սրտի մեջ ինքը տեսավ իր ժողովուրդը, ճանաչեց, ընդունեց եւ իրենները սիրեց։ Այն ժամանակվանից սիրեց, սիրեց իրենները իր սրտի մեջ։ Հիսուս եւ այս սերը գնալով բորբոքվեց, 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 որ եկավ հասավ մի պահ, ասեց, ես պիտի մեռնեմ, որպեսզի սրանք կյանք ունենան։ Հայ ժամանակն է, պիտի իջնեմ երկրի վրա։ Եվ իջավ Հիսուս Քրիստոս անձը, Աստծո Որդի անունով։ Եվ եկավ ու չընդունեց այս աշխարհը, մերժեց քաղաքական աշխարհներ, կրոնական աշխարհներ, ու այսօր էլ կրոնական աշխարհը մերժում է Հիսուսին, քաղաքական աշխարհը մերժում է Հիսուսին, եւ արվեստի աշխարհն էլ մերժեց Հիսուսին։ Իմասար, բայց անոնք, որոնք որ իրեն ընդունեցին, իշխանություն տվեց Աստծո Որդի լինելու։ Եվ եկավ, ու այս սերը թափվեց Գողոթայի խաչի վրա, այսպես թափվեց, թափվեց ու գնաց ու ամբողջ աշխարհը այդ սերը գրավեց։ Եվ չկա մի տուն, որի տան մեջ Քրիստոս անունը չի մտել եւ այսպես պատծվել ու դուրս եկել։ Դա կլինի բուդդիստ, հինդուիստ, իսլամ, քրիստոնյա, աթեիստ, անավատ, սատանապաշտ, ով ուզում ալինի։ Որտեւ ամեն լեզու, ամեն ցունք, ցունք պետք է ծռի, եւ ամեն լեզու է դավանի, որ Հիսուս Քրիստոսը Տեր է Հոր Աստծո Փառքի վրա։ Եվ այսպես է գրված Եբրացի առաջի գլուխը,
Եբրացիս առաջի գլխի մեջ այսպես է գրված. Շատ ձևերով, շատ կերպերով, նախկավ խոսած է Աստված հայրերի հետ մարգարեներով, այս վերջին օրերս իր որդիով խոսեցավ, մեզի հետ, որ ամեն բանի ժառանգորդ հրավ, որով աշխարհն էլ ստեղծեց, ան իր փառքի լույսն է և իր երևության բուն պատկերը, ուրեմն եթե Քրիստոսին տեսանք, հորը տեսանք, Աստված տեսանք, մեր Տերը տեսանք, մեր Արարիչը տեսանք, ան իր փառքի բուն պատկերն է և իր փառքի լույսն է. Պատկերացնում եք այս խոսքը, բանը, իմաստությունը, ինչ ուժ կարողություն, ինչ արեց, ինչ արեց, և դա ազնվորություն էր, և դա Աստված էր. Այս որտեղից այս ծովի տակը իշտում ես, այնպիսի բաներ են հայտնաբերում նոր, այնպիսի բաներ են հայտնաբերում, որ զարմանում են մարդիկ, այսօրվա գիտությունը չի կարողանում հասկանալ, թե սա ոնց է լինում, ոնց է լինում, ոնց է լինում, ձուկ կա, ինքը քառակուսի է, ոնց որ քյարպիջ լինի, ինք ինչ անում ծովի տակը, այդ ձկները, որոնք որ փախտում են թշնամիներից, լալիս վտում են իր ամեջ, ինքը պաշտպանում այրաց, վտանգ ասում է, թքում է դուրս գալու նորից գնում է, զարմանալի, ու իր վրա չի կարծես, թե մեծ քաղաք լինի կառուցած, այնքան գեղեցիկ է, բայց չես կարող ասես, ես ձուկա, կարծես, թե քարա, բայց ժամանակացույց սկսում է լողանալ, ես ինչ բան է, ես ոնց է ստեղծված, ես ամեն ինչ ես, երկինք է զարդ է, ես ամեն, եվ մարդիկ զար մացել են ասում են, մեն կոսմոս է գնացել, ուր է գնացել, ուր է գնացել, իսկի Միլքվեի մեջ մի հատ պտույտ չէ կարացել տակ, ինչ է կարել, ինչ է կարել, եվ մարդիկ ոչում են գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, ակադեմիկոս, չգիտեմ ես ինչ է, հա, ես ինչ մարդ են, պատկերացնում եք, Աքսվորդ համասարանից գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, ակադեմիկոս, նոբելյան մրցարակների ես իմ ինչ, բայց Հիսուսի չի ճանաչում, չի ճանաչում Աստծուն, չգիտեք որտեղից է սկիզբը, ով է ստեղծել, բայց մարդը գիտությունների դոկտոր, դրա համար ասում է խավարը Զանիկա չճանաչեցավ, որտեղ խավարի մեջ է, եթե մեկը Քրիստոսը չունի, ինքը իրավունք չունի կոչվելու գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, ակադեմիկոս, այ դուք եք դոկտոր, պրոֆեսոր, ակադեմիկոսները, որ ճանաչում եք, թե որտեղից արը սկիզբը, ուր է գնում, դուք հասկանում եք, թե ով է Աստված, ես լուրջ եմ ասում, լուրջ եմ ասում, առանց կատակի, դիպլոմը չի որոշող, որոշող է սա, է սա, շատ դիպլոմով մարդիկ են դժող գնում, շատ, Եսա, այստեղա որոշովա, սկզբից էր իմացականությունը, այս իմացականություն, այս բանականություն, այդ միտքը, պետք է գամ արդում ես, որպես ինքը հասկանա, ով է այս ամեն ինչի արարիչն ու հեղինակը։ Եվ Աստված քաշող զորություն ունի, ուժ ունի, Հովանու ավետարանն է, 10-րդ գլուխը, 27-28 համարը, իմ ոչխարներս իմ ձայնես կլսեն, ու ես զանոնք կճանչնամ, ու իմ հետևից կգան, ես անոնց հավիտենական կյանք կտամ, ու հավիտյան պիտի չկործվեն, եվ մեկ իմ ձերքես պիտի չապշտակի զանոնք, իմ հայրս, որ զանոնք ինձի տվավ, բոլորեն մեծ է, եվ մեկը չի կրնա իմ հորմես ձերքեն հապշտակել, բայց այդ էլ ասեմ ձեզի, ես ու հայրը մեկ ենք, զարմանալիա չէ, Իսուս բացատրեց, հոր մասին խոսած եկա վերջում ասեց, որ ես ու այրը մեկ եք, ուզեց ասի, որ ոչ միայն հոր, ապա իմ ձերքից չեք կարա դու գապշտակեք, ես ու այրը մեկ ենք, նայք ինչ է ասում 37-38 համարների մեջ,
Եթե իմ հորս գործերը չեմ գործել, ինձ մի հավատակ։ Բայց քանի որ կգործեմ, թե ինձ չեք հավատալ, գոնե գործելուս հավատացեք, որպեսզի գիտնաք ու հավատակ, թե Հայրը իմ մեջս է ու ես էլ անոր մեջ եմ։ Այսինքն գործերից նայեք, ախը 4 օրվա մեռելը հարություն կառնի, գործերից նայեք, այսքան մարդու կերակրել կլինի, գործերից նայեք հլը։ Նայեք, ով է անում ես գործերը, եթե ես ու Հայրը մեկ չենք, եթե ես Աստված չեմ ու չեն կարողանում հասկանային, չեն կարողանում։ Երբ մարդիկ այն ասում են, աչպարարարա էլի, ֆոկուսնի կանում է, իմացար, երբ տենց էին մտածում, բան, մի մասն ասես, բեյսբուլի հոգիով անում, չարի հոգիով անում էսի, չարի հոգին տես բան կանի, հա, չարի հոգին հաց կտա մարդկանց, չարի հոգին մեռել կկենթանացնի, չարն եկել է կործանելու, սովի մատնելու։ Ուրեմն Արաքյալը այսպես է ասում, ասում է, որ Տեր Իսուսի համար անիկա սկիզբեն Աստծո քով էր, ամեն բան անով եղավ, առանց անով բան մեջ չեղավ, ինչ որ եղավ, կյանքը անով էր ու կյանքը մարդկանց լույսն էր։ Եվ լույսը խավարի մեջ կլուսավորեր ու խավարը անիկա չճանչեցավ։ Լույսը խավարի մեջ կլուսավորեր, մինչև հիմա լուսավորում է, բայց խավարը իրան չի ճանաչում, չի ընդունում։ Եվ Հիսուս մի բան ասեց, ասեց, դու գիտեք ինչի չեք ուզում ինձի գալ, դուք ինչի չեք ուզում լույսին գալ, որտեղ որ դուք ինձ գաք, ձեր գործերը ի հայտ պետք գա։ Եվ պետք է հրաժարվեք դրանից, որպեսզի կարողանաք ինձ գալ։ Բայց քանի որ ձեր սրտի մեջ հա, ձեր կյանքն հա, դա սիրում ու պահում եք, դրա համար ինձ չեք գալիս, դուք փախտում եք ինձանից։ Նայեք հլը ավելի լավ բացատրությունը Պողոս Առաքյալն է տալիս, ես էլ ասեմ, կկայնեմ, հետո կշարունակեմ։ Ուրեմն գրված է, գրված է երկրորդ Կորինթացի թղթի մեջ, եւ Պողոս Առաքյալը երկրորդ Կորինթացի թղթի մեջ այսպես է ասում. Այս պաշտոնը ստացանք Աստծո ողորմությունով, ուստի չենք ձանձրանում ճշմարտություն ասելուց, ապա կհրաժարենք ամոթալի ծածուկ բաներեն ու խորամանկությունով չենք վարվում և խարդախություն չենք անում Աստծո խոսքի մեջ, ապա ճշմարտություն հայտնելով անձերնից կներկայացնենք մարդկանց խշմտանքին Աստծո առջև։ Իսկ եթե մեր ավետարանը այն ինչ որ խոսում ենք, քարոզում ենք, իսկ եթե մեր ավետարանը ծածկված է, ծածկված է, այսինքն չեն հասկանում, ծածկված է, կորցվածների համար ծածկված է, որոնց մեջ այս, որոնց մեջ այս աշխարհի աստվածը, սատանան, անհավատների միտքը կուրացրեց, որպեսզի Քրիստոսի ավետարանի փառած լույս անոնց վրա չծագի, որ է Աստծո պատկերը, պատկերացնում եք։ Հիմա ի՞նչ է սատանայի գործը, ինչքան կարող է խավարի մեջ պահի, որպեսզի ավետարանի լույսը, որ ծագեց, Քրիստոսի մտի տեսնեն, փրկություն մտի տեսնեն, Աստված մտի տեսնեն, եւ որպեսզի Քրիստոսի հետ չհանդիպեն, այլ լույսին չգան, խավարի մեջ մտի պահի սրանց։ Աստված չկա, սուտ է, կերեք խմեք, վաղը պիտի մեռեք, Պողոսն էլ է գրում ասում, եթե մեռելների հարություն չկա, ամենախղճալին ու ողորմալին մենք ենք, եւ ոչ կերանք, ոչ խմեցինք, բայց եղբայրներ, Քրիստոս մեռելներից հարություն առավ Լենջեսյանների Անդրանիկը, չար ընկերակցություն ասում բարի վարքը կապական է, իմացար, խավարից դուրս, խավարից Ես սատանան ես 2000 տարի է, 2000 տարի է, պտտում է այս երկրի վրա այս աշխարհի աստվածը, եւ անավատների միտքը, միտքի կուրությունը ամենավատ բանն է, ավել լավ է կուր աչով, կան թե կուր մտոք։ Գոնե, եթե աշկերդ կույր է, միտքդ կուր չի,
կարողանում ես մտածել, բայց ո՞ւմա պետք, եթե աչքերդ տեսնում ա ու մտքով քույր ես, քույր ես։ Եվ այսպես քույր պահես, խավարի մեջ պահես, հրյաներին, որոնք որ պետք Քրիստոս ընդունեին, խավարի մեջ բռնես սատանան, վրիպեցին Քրիստոսից, դրանից հետո ծնուն դարավ հազար տեսակի կրոններ, հազար տեսակի աստվածներ մեջտեղ եկան, մանավան հունական տիցաբանության մեջ, Պոսեյդոնը էսի ջրի, օդի, քամու, հողի, փոշու աստված, ինչ աստված ասես կար, եւ պատճառ դարձավ նաեւ իսլամը մեջտեղ եկավ քրիստոնեության պատճառով, որ լավ չգործեց քրիստոնեությունը, բուդդիզմ առաջ եկավ, միլիարդավոր մարդիկ կան այսօր հերացած են, խավարի մեջ են, բռնված են եւ հազարավորներ մեռնում են առանց Քրիստոսի։ Հազարավորներ։ Եվ Քրիստոսը, որ միակ ճշմարիտ անձն էր, Աստվածն էր, դարավ այս աշխարի փուշը, դարավ մարդկության այն ոսկորը, ոչ կարողանում էին կուտան, ոչ բան, եւ մնացել էր նրանց կոկորդին։ Որովհետեւ իսլամի Աստվածը, որը սատանան է, իր զավակներին սիրում եւ ընդունում է իրենց մեղքերի մեջ, իրենց հանդիմանող չկա, բուդդիստներին է նմանապես, հանդիմանող չկա, հոգի չկա, հոգի չունեն, որ իրենց ճուստա ճշմարիտ են ու սուտը, չարն ու բարին, որպեսզի պայքարի մեջ մտնեն, սկսեն անձ ուրանալ եւ այլը, մեղքին հակառակ քայլեն, այդ պատերազմը չկա այս կրոնների մեջ, իրենք հանգիստ եւ խաղաղ ապրում են սատանայի ուզածի պես։ Եվ այս աշխարի որդիների ներսիդին ներգործում է եւ անում են իր կամքի ուզածի պես, իսկ քրիստոնեության մեջ դու պիտի հրաժարվես բաներից եւ այդ հրաժարվելու համար մահ է պահանջում եւ հարություն, մահ եւ հարություն, եւ դրա համար քրիստոնեությունը ոչ թե կրոն է, որ պետք է կատարենք, ապա կյանք է, որը պետք է ապրենք, եւ դժվար կյանք է, խաչի կյանք է, պայքարի կյանք է, պայքարի կյանք է անարդարության դիմաց, սատանայի դիմաց, մեղքի դիմաց, պայքարը մինչև վերջ, մինչև մեր կյանքի վերջը, որտեվ չարի եւ բարու պատերազմ է գնում, հին մարդու եւ նոր մարդու պատերազմ է գնում, եւ խավարի իշխանը այս բանը ծածկեց հազարավոր ժողովուրդներից, ազգերից եւ մարդկանց մոլորության մատնելով, հազարավորներ դժողք են գնում առանց Քրիստոսի, առանց Աստծո։ Պողոս Արաքյան ասում է, սարսափելի բան է կենդանի Աստծո ձեռք ընկնել, Աստված մաշող կրակ է, Աստված մաշող։ Ամեն մարդու սահմանված է մեկ անգամ մեռնել, նրանից հետո դատաստան կա։ Եթե կենդանության ժամանակ դու ջաստվես Աստծո հետ, մեռնելուց հետո ո՞վ պետք է աշտեստի, մեռնելուց հետո գործ եւ խորուրդ չկա, կանգնես մարդը, վերջացավ։ Եվ քանի որ հիմա մենք ճիշտ ընտրություն ենք արել եւ ճանաչում ենք մեր Արարիչին, մեր Ստեղծողին, մեզ կյանք եւ շունչ տվողին, մեզի ծնուն տվողին, որը մեր ես եւ մեզ եղբայր դարձավ, եւ մեզ ընկեր դարձավ, եւ մեր Աստվածը դարձավ, եւ մեզ հետ է ամեն օր մինչեւ այս աշխարի վերջը, Հիսուս Քրիստոս Տերը։ Ես եմ ասեց այս աշխարի լույսը, ես եմ, ուրիշ լույս չկա, ես եմ ճամփա, կյանքը, ուրիշ մեկը չկա, ուրիշ մեկը չի եկել ու չի էլ գալու, Հիսուս եկել ա, փրկագործությունը կատարել ա, եւ ասես, գնում եմ ձեզ համար բնակարան պատրաստեմ, տեղ պատրաստեմ ու նորից պիտի գամ եւ ձեզի մոտս պիտի առնեմ, որտեղ որ ես եմ, իմ ծառաներս էլ իմ մոտ պիտի լինեն։ Ես չեմ ասում սա, այս Սուրբ Գիրքն ա ասում, Սուրբ Գիրքի մեջ ա գրած, եւ ինչ որ գրված ա, ես հավատում եմ, եւ ով որ չի հավատում, թող չասի, որ ինքը քրիստոնյա ա, թող չասի, քրիստոնյա պիտի հավատա, ինչ որ գրված է, եւ Աստված իր անսուտ շրթունքներով ա խոստացել, Աստված չի կարա ստել, Աստված չի կարա մարդուն բորբոքի, այսպես զգացմունքների հետ խաղա, Աստված ինչ որ ասեց, այդպես էլ եղավ, եւ մենք եկանք հասանք վախճանաբանությանը, եւ մեզ համար մնացել է մեկ քայլ այդ ֆինիշը, որպեսզի ավարտենք ու մտնենք մեր հանգիստը, որտեղ որ մեզ շատ սիրելի անձեր սպասում են, մենք հասանք դրան,
Աստված բոլորիս իմաստություն տա, Աստված բոլորիս հաստատ անշարժ պահի, մինչև իր փառավոր գալուստը, ամեն։